Կարևոր էր այդ զարթոնքը Սփյուռքի համար։ Երեք Լոս Անջելեսյան հերթական հանրահավաքներ անցկացվում սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության նախաձեռնությամբ։ Հոլիվուդում կազմակերպել է կրկին հանրահավաք, նպատակը մեկն է՝ այս հաղթանակի շարունակությունը ազգովի միասին իրականացնել եւ Սփյուռքում ապրող ամեն մի հայ պատրաստ է իր մեծ ներդրումը անել հանուն իր հայրենիքի բարգավաճման, հանուն ազատ ու անկախ այն Հայաստանի, որոնք երազել ենք բոլորս, բոլոր հայրը, բոլոր ժամանակներում, դարեր շարունակ այս օրը, այս տեսլականը մեր առջև միշտ եղել է։ Ես ուզում եմ ցանկանալ մեծագույն հաջողություն հայրենիքում այս պահին ապրող մեր հայրենակիցներին, հեռավոր Ամերիկայի բոլոր այն հայերի կողմից ու այն մեր հայրենակիցների, որոնք սիրով, մեծ հոգու թրթիրով սպասում են այն մեծագույն հաղթանակին, որին ընդամենը, այսպես ասած, ժամեր են մնացել։ Հաղթանակ բոլորիս, կեցցե մեր անկախ, ազատ, հրաշք, աննման երկիր Հայաստանը։ Համբիկ Սարաֆյան, սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության գերօրական վարչության ատելապես։ Ուրեմն այսօրվա հավաքի հիմնական նպատակը նաև, որ մենք մեր զորակցությունը հայտնենք մեր հայրենակիցներին, մանավանդ եկող ուրեմն քվեարկության նախորդին, նաև ինչ-որ ուղերձ ուղարկելու մեր քույրերին, մեր եղբայրներին, որոնք այսօր գտնվում են հրապարակում կամ պիտի հավաքվեն հրապարակում, որ մենք իրենց հետ ենք հոգում և սրտում։ Մեր հայրենիքը այսօր գտնվում է շատ կարևոր մի իրադարձության սեմին։ Սերերիներ, սա ճակատամարտի սկիզբն է, բայց դեռ պատերազմը ավարտված չէ, պատերազմը մենք բոլորս միասնաբար պիտի հասցնենք իր ավարտին, մեր աջակցությամբ, մեր քույրերին ու եղբայրներին, ովքեր այսօր մայր հայրենիքում են։ Հրան Թումասյան, Նիկոլ Դուման կամավորական ջոկատից, պատմական խաչ երկրորդաշյան ասպետից։ Ես էլ մի քանի օր վերադարձել եմ Հայաստանից, կարող եմ ասել, որ իրականում գեղեցիկ հաղթանակ է։ Այսօր հավաքվածները իհարկե պատահական մարդիկ չեն, կազմակերպիչներն էլ պատահական մարդիկ չեն։ Երկար ժամանակ մենք ընդդիմադիրներ ենք եւ այստեղ եւ հնչակյան կուսակցությունը միշտ մեր կողքին ա եղել այս ամբողջ ընթացքում։ Իհարկե այսօր հավաքվել է մեր ժողովուրդը, մեր ազգը, նշելու է գեղեցիկ հաղթանակը, որը ղեկավարեց Նիկոլ Փաշինյանը, Սասուն Միքայելյանը, Արաբ Միրզոյանը, եւ թոնները նրանք ու մանները չգիտեմ, չեմ կարող հիմա նշեմ։ Իրականում գեղեցիկ հաղթանակ է, նոր դռները բացվում, նոր հույսեր եւ հավատքով պետք է գնանք առաջ դեպի հաղթանակ։ Մենք հիմա ունենք ընտրած 10 միլիոնի կողմից մի վարչապետ, անունը Նիկոն։ Բոլորիս էլ շնորհավորում եմ, որ ենք հիմա կարանք ասենք Նիկոլի թվին եղավ։ Մեծ ապագայ է սպասում մեր ժողովրդին։ Այս ցախ, այս ինչ որ ես տեսա, ինձ համար շատ սպասելի մի բան է, շատ երջանիկ օրեր էր։ Ես Հայաստանում տեսա այդ ձեր աչքերի մեջ, որ նայում եմ այդ երջանկությունը տեսնում եմ, նույնիսկ որ Հայաստանում ինձ տեսա։ Դրա համար միայն հաղթանակ եւ Նիկոլ վարչապետ։ Համաժողովրդական այս շարժումը գիլերումին պիտի հասնի, վստահ եմ։ Կառավարությունը, իշխանությունները իրավունք չունեն ժողովրդի հետ չլինելու, սակայն մենք պիտի պատրաստ լինենք ամսի 8-ի համար, որ կարող են չարանային բուժերը խաթարել ժողովրդի կամքը։ Հաջողություն իմ ժողովրդի, փառք Հայաստանի ժողովրդի, այդ հերոսացած ժողովրդի, ավարայնից մինչև այսօր իր կամքը դրսևորող ժողովրդի, հաղթանակած, բայց այս անգամ մենք պարտվելով չէ, որ պետք հաղթենք, մենք հաղթելու ենք միասնական ուժով, իսպյուրս ի Հայաստան աշխարհի կազմակերպված այս ընդհանուր ընդվզումի։ Ապրեք մեր ժողովուրդ, գեցեց հետ են, Սփյուռքը ձեզ հետ է։ Արոգ Արաբեցյան, ներկայացնում եմ Մարդու իրավունքների պաշտպանություն, Human Rights Defense, իրավական պաշտպան կազմակերպությունը։ Արդեն 20 տարի է մենք ունենք իշխանություններ, որոնք օրինակարգ չեն, այսինքն լեգիտիմ չեն։ Որպեսզի մեր հասարակությունը կարողանա առաջ շարժվել, մենք պետք է ունենանք օրինական իշխանություններ, որոնք արտահայտեն ժողովրդի իրական տեսակետները։ Բնականաբար այստեղ հավաքվել ենք նաև ցույց տալու ամբողջ աշխարհին, որ մենք զորակցում ենք այն շարժմանը, որը որ տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, եւ մեր զորակցությունն ենք հայտնում նաեւ նոր իշխանություններին, որ պատրաստ ենք նրանց հետ միասին կերտելու նոր Հայաստանը, որը արդեն եկել է,
լուծելու այն դժվարագույն խնդիրները, որոնք ծառացած են մեր պետականության առջև։ Գրիգոր Մոլոյան, իրավաբան հայ-ամերիկյան խորհրդի, մենք այսօր հավաքվել ենք, որ աջակցենք մեր հայ երիտասարդներին, մեր հայ եղբայրների քույրերի Հայաստանում, որոնք ամեն օր այս վերջին մի ամսվա մեջ, երկու ամսվա մեջ ցույց են ներկայացնում ամերիկյան Հայաստանի քաղաքների իշխանություններին, Հայաստանի ղեկավարության, որ այլևս ժամանակը այս կոռուպցիայի ֆինանսական հարցերի թաթրումն է, այլ իրավապաշտությունն է կարևոր, այլ հարաշդիմությունն է կարևոր։ Ես Հարութ Հակոբյանն եմ։ Այսօր ամբողջ աշխարհն է զարմանում, թե հայ ազգը ինչ տեսակ հեղափոխություն անում, առանց որևիցե մի արյուն փաթելու։ Երկով, կանչով, արդեն ժողովուրդն է տերնու տիրականը երկրի։ Լինի Ամերիկայում, լինի Հայաստանում, դա կարևոր չի։ Տեղի ունեցավ մի աննախադեպ մի բան։ Բոլոր հայերը տարբեր ակյուններում, 10-ից ավելի միլիոն մարդ, բոլոր երկրներում իրանց քաղաքացի զգացին, ոչ թե կուսակցական, ոչ թե ամբիցիաներ ունենալ, այլ ուղղակի հանկարծ զգացին, որ իրենք իրենց մասը ունեն անելու։ Ես ամենաշատը հուզվում եմ նրանից, որ մի սերունդ է մեծացել Հայաստանում, որոնք սովետական միություն չեն տեսել, որոնք լավոր չեն տեսել, այդ ամենավատ օրերին Հայաստանում մեծացել են, ու այսքան հայրենասեր են մեծացել, այսքան ազատ են մեծացել, այսքան խիզախ են մեծացել, եւ անկոտրում եղան միջև վերջ, կանգնեցին եւ նոր տեխնոլոգիա ստեղծեցին քաղաքագիտության պատմության մեջ, որ կարողացան այդպիսի կուռ համակարգը, Սերժի ստեղծած համակարգը ջարդել։ Անկախությունը շատ արժի։ Եվ անկախությունը լի իմաստ տեղով անկախություն։ Մենք 1991 թվին ձեռքբերինք անկախություն։ Երևի իր բոլոր պտուղը չկարողացանք օգտվել և ունենալ։ Սա Աստծո կանքն է, որ մեր ժողովուրդը զարթուն կապրի, որ վերջապես աշխարհը լսի և հասկանա, ով է հայը և ինչ ունի տալու այս տիեզերքի։ Իմ անունը Ելենա Սեմերջյան է, ես Լենդել քաղաքի խորհրդարանի կանանց իրավունքի պաշտպանի կոմիտեի անդամ եմ և NASA JPL-ի ambassador-ն եմ։ Ես այսօր հավաքվել եմ մեր ընտանիքի հետ, մեր հայերի հետ, որ շնորհավոր ենք հայ ազգին, որ իրանք վռնդել են բռնապետությանը, և հիմա մենք իսկապես ազատ ենք մեր կներեք, որ իմ հայրենի հետ լավ չի, ինձ ստիպել են, որ ես մեծանամ օտարափերում, ու դրա համար էլ ես չեմ կարում հիմա Հայաստանում լինեմ, բայց ես ուզում եմ ցույց տամ, որ ես ձեր հետ եմ, ես ամեն ինչ անելու եմ, և ոնց որ բոլորս ասեցինք, մենք կգանք հետ, գալու ենք հետ իսկապես, և կառուցելու ենք նոր Հայաստան։ Լոս Անջելեսյան թեմային անդրադարձել են նաև Ամերիկայի ձայնի ռուսական ծառայություն, առաջարկում եմ դիտել նաև այդ տեսանյութը։